Հարգելի նիստի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում խաղային գործունեության կարգավորման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքը, քաղաքացիական դատավարության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքը, գումների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքը եւ պետություն մասնավոր գործընկերություն մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքը փորձեմ բովանդակային նկարագրել, թե ինչ ենք հիմնականում փորձում, ինչ խնդիր ենք փորձում լուծել այս օրենքների փաթեթում փոփոխություններ կատարելով, երկու հիմնական հարց ենք փորձում հասցեագրել։ Առաջինը դա որոշակի հստակեցումներ ենք մտցնում, թե երբ կարող է մրցույթի մասնակիցը բողոքարկել մրցույթի արդյունքները, որպեսզի ավելի հասկանալի լինի, դեռ նախորդ տարի, դեռ 24 թվականին մենք ընդունել էինք խաղային գործունեության կարգավորման մասին նոր օրենքը, որով նախատեսել էինք որոշակի մրցութային ընթացակարգ օպերատոր սահմանելու համար։ Օպերատորը դա կենտրոնացված մոնիտորինգային համակարգն է, որով փորձում ենք ամբողջական վերահսկողություն հաստատել խաղային գործունեության ոլորտում կազմակերպիչների նկատմամբ։ Այսինքն բոլոր խաղատները, դա ցամաքի վրա, այսինքն հողի վրա խաղատուն, թե on-line խաղատուն, on-line տիրույթում կատարվող խաղադրույքներ, ըստ էության այս կարգավորման գործարկմամբ հնարավորություն կունենանք վերահսկել բավականին դետալացված տարբեր տեսակի եկամուտներ, խաղադրույքներ, որոնք որ մեր գործընկերները ունենում են։ Եթե փորձենք ավելի առարկայական համեմատական տանել, դա ոնց որ ՀԴՄ սարք դնենք խաղատների համար, որոշակիորեն ավելի պարզունակացնող, ավելի հասկանալի լինի մեր դիտողների համար, բայց ըստ էության թվային ենթակառուցվածք ենք ստեղծում, որտեղ ամեն խաղադրույք իրական ժամանակում կգրանցվի եւ պետական եկամուտների կոմիտեն կունենա համապատասխան տեղեկատվություն։ Նման ընթացակարգը արդեն մեկնարկել է դեռ նախորդ տարի եւ մրցույթի ընթացքի մեջ է, առաջի փուլը մրցույթի ավարտվել է, ներկայումս գտնվում ենք դրա երկրորդ փուլում եւ այս փոփոխությունները ըստ էության փորձում ենք լավարկել այն օրենսդրական փաթեթը, որ արդեն ընդունված է եւ ինչպես նշեցի, առաջին հերթին սահմանում ենք բողոքարկման հստակ ժամկետներ, երկրորդը, որ ավելի կարեւոր է կարծում եմ, քաղաքացիական դատավարության մասին օրենքում կատարում ենք լրացում, որով որ բացառում ենք այնպիսի հայցի ապահովման կիրառումը, որը կհանգեցնի մրցութային գործընթացի կասեցման։ Սա կատարում ենք համանման կարգավորումներ ունենալով պետություն մասնավոր գործընկերության ծրագրերի հետ կապված եւ ըստ էության այդ պետություն մասնավոր գործընկերության ծրագրերի շարքին ավելացնում ենք նաեւ խաղային գործունեության կարգավորման մասին օպերատորի համապատասխան ընթացակարգը։